Ով հուսահատվեց դավաճանը, ինչ է նշանակում հուսահատվել, ինչից հուսահատվել, չեմ մերժում կառուցողական քննադատություն, պետք է պատասխանատվություն ստանձնեն դա անելու համար, ես ավելի բարձր կոչում ունեմ, քան այդ վարչապետի կոչումը։ Սրբազան շարժմանը անդրադառնալով, ինչ հարցում եք սխալվել։ Այս ալֆայի եւ օմեգայի միջև ինչ որ բաներ կլինեն, մարդիկ կգան ու կգնան, կսայթակեն ու չեն սայթակի։ Բայց եկեղեցին հաղթող է միշտ, աշխարհն այո շուռ է եկել։ Բարի երեկո, Արմատ մեդիայի եթերում կուլիսային փոդքասթն է եւ այսօր կուլիսները ըստ էության ոչ թե մեր տաղավարն են, այլ այն վայրը, որտեղ տնային կալանք է կրում Բագրատ Սրբազանը։ Այսօր ես զրուցել եմ Բագրատ arczepiskopos Գալստանյանի հետ, Աստված օգնական Սրբազան հայր։ Աստված պահապան Անայ ջան։ Ինչպե՞ս եք։ Փառք Տիրոջ, շատ լավ եմ, շատ փառք Աստծո։ Սրբազան, դուք ասում եք, սա ոչ թե տնային կալանք է, այլ տնային ազատություն է։ Հիմա ինչպես է անցնում ձեր տնային ազատությունը։ Կարող ենք պատմել մեր հետևորդներին։ Դե մի քանի օր է որ այստեղ եմ եւ նախ ասեմ, որ ամբողջ ժամանակահատվածը այցելություններ են լինում։ Ընթերցանությամբ եմ անցնում, տան գործերով, այսպես ասած։ Շատ ազատ, շատ սովորական եւ ազատ։ Սրբազան, առաջարկում եմ անցնենք քաղաքական բնույթի հարցերին։ Ես հուսով եմ, որ դուք առաջիկայում ամբողջությամբ կլինեք ազատության մեջ։ Եվ ինչպես եք պատկերացնում հետագան։ Արդյոք վերադառնալու եք հոգևոր ծառայության, թե շարունակելու եք այն գործը, որը սկսել եք։ Տեսեք, այս պահին եւս 3 ամսով երկարացված է մեր կալանքը, իմ կալանքը, մինչև սեպտեմբեր ամիս, այսինքն դա նշանակում է, որ ես սահմաններից գոնե այստեղ կլինի կամ այլուր, որևէ կերպով դեռևս չեմ կարող դուրս գալ։ Այդուհանդերձ ուզում եմ ասել, որ ես հոգևոր ծառայության մեջ եղել եմ եւ մնում եմ, պարզապես իմ հոգևոր գործունեությունն է, որ դադարեցվել է եւ այդ իմաստով զուտ ծիսական արարողություններ մատուցել չեմ կարող, բայց հոգևոր ծառայության մեջ եմ եւ կմնամ եւ այդպես էլ կա։ Իմ հասարակական գործունեություն կասեմ ավելի կամ հոգևոր հենց գործունեություն, որովհետեւ ես չեմ դիտարկում, որ այն ինչ որ մենք անում ենք իր բնույթով հոգևոր չէ, իր բնույթով շատ հոգևոր է, որովհետեւ ինչպես միշտ նշել եմ, մենք այսօր կանգնած ենք ոչ թե քաղաքական խնդրի առջև դասական իմաստով դա լուծելու, այլ քաղաքակրթական մեծ ճգնաժամի մեջ ենք, քաղաքակրթական, բարոյագիտական։ Սրա մասին է մեր ամբողջ խոսույթը եղել, առաջին իսկ օրվանից։ Եվ ուրախ եմ, որ այսօր ոմանք անդրադառնում են, հասկանում են եւ որոշակի կերպով արձագանքում են։ Եվ դա շատ լավ է, որ մարդիկ կամաց-կամաց, հատկապես հասարակական, քաղաքական գործիչներ ըմբռնում են, որ մենք խորքային խնդրեմ ունենք։ Քաղաքական եզրաշերտը զուտ երեսի մասն է, երևացող մասը, բայց բուն բովանդակությունն է, որ փորձում են փոխել մեր էությունը, մեր բովանդակությունը։ Դուք ինքներդ տեսնում եք, թե հարձակումը, թիրախները որտեղ են հիմնական իմաստով։ Էլ ես չկրկնեմ, որովհետև արդեն շատ ձանձրալի է դառնում, բայց այդուհանդերձ թիրախները որն են։ Հոգևոր հաստատությունը մեր Սուրբ եկեղեցին, Արարատի վրա հարձակում, զինանշան եւ այլն, եւ զանազան այլ շերտեր, որոնք կամ երևում կամ չեն երևում։ Երկրորդը ավելորդը նույնիսկ կրկնել եւ ասել այն ատելության եւ թշնամության մթնոլորտը, որ մեր երկրում գոյություն ունի, գերաստիճան, ծայրագույն աստիճանի, որի մասին դարձյալ առաջին իսկ օրվանից խոսել ենք։ Եվ սա հենց քաղաքակրթական խնդիր է։ Մեր բովանդակությունը փոխելու խնդիր է, մեր ազգի բովանդակությունը փոխելու խնդիր է, հարմարեցնելու օրինակ, ասենք, թշնամուն դիտելու որպես բարեկամ, հերոսությունը գնահատելու որպես դավաճանություն, դավաճանությունը գնահատելու որպես դիվանագիտություն, ուրացումը գնահատելու որպես հերոսություն, պարտությունը որպես հաղթանակ։ Ամբողջը մեր աչքի առջև է, ես չեմ հնարում դա։ Հետևաբար, երբ ասում եք, որ շարունակելու կամ չէ, այո, շարունակելու եմ եւ շարունակում եմ,
Սա ինձ համար խորքային հոգևոր բովանդակություն, էություն ունեցող պայքար է։ Եվ ասել եմ, հոգևոր պայքարը, հոգևոր բովանդակությամբ քաղաքակրթական, ազգային ազատագրական, այո, լուծումը ի վերջո պետք է լինի քաղաքական։ Սակայն ինքը որպես առաջնայնություն մենք պետք է այդ բովանդակությունը պահպանենք, ոչ միայն պահպանենք, այլև փոխենք, բերենք այն աստիճանին, ինչ որ մենք պատկերացնում ենք, որ հարազատ է հայությանը եւ հայկական քրիստոնեությանը եւ Հայաստանին, այն ճիշտ Հայաստանին, հոգևոր Հայաստանին, այն Հայաստանին, որը մեր իղձերում ու երազներում կա, մեր ձգտումներում կա, ոչ թե փչացած, աղտոտված, քայքայված, խաբված, ստված, ուրացված Հայաստանը։ Սրբազան է մեր խոսքը։ Եվ պայքարը։ Այո, ես ուզում եմ, որ խոսենք նաև լուծումներից, տեսեք, երբ մեր այս նկարահանումը, հաղորդումը եթեր հեռարձակվի, արդեն հնարավոր է, որ Սահմանադրական դատարանի որոշումը հրապարակված լինի։ Ինչ եք կարծում, ինչպիսին կլինի այդ որոշումը։ Չեմ կարող ասել ինչպիսին կլինի, ես նախ ուզում եմ մեծապես այս քանի օրը որքան հնարավոր էր հետևել եմ Սահմանադրական դատարանում տեղի ունեցած այդ ամբողջ, ինչ ասեմ, դրսևորմանը, եկեք պարզ բառ ասեմ։ Եվ ուզում եմ գնահատանքով անդրադառնալ մեր պաշտպաններին, փաստաբաններին կամ քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, այդ մանրամասնությամբ, խորքային իմաստով ներկայացնելով ամբողջ ընտրարշավում տեղի ունեցած ոչ միայն քվեարկության օրը, այլ այդ ամբողջ շղթան ամիսներ առաջվանից է սկսած ընտրության օրվանից եւ շատ վարպետորեն, շատ մանրամասն, այսինքն ես կարծում եմ, որ Սահմանադրական դատարանի դատավորները, եթե մի քիչ մեջները ինչ որ բան շարժվի, զուտ արդարության իմաստով, քանի որ իրենք արդարության կրողներն են, չէ՞, վստահաբար այս ընտրությունները կչեղարկվեն, որովհետև այն ինչ որ ներկայացրել դրանք հնարովի չեն, փաստացի են, փաստ են, ապացույցներ են։ Այսինքն փաստ է, որ ընտրությունները կեղծվել են։ Միանշանակ չեք տեսնում, թե ֆինանսական առումով, թե մնացած բոլոր առումներով, թե մեր աչքի առջև Բարգավաճ Հայաստանին այդպես ինչ որ այսպես խաղալով, ինչ անելով եւ այլն այդ վերացնելով 58000 մոտ 60000 մարդու ձայն պարզապես գողանալով ու խլելով իրենց իրավազրկելով, ընտրողներին են իրավազրկել, չէ՞։ Եթե մնացած բաների մասին չխոսեմ, զուտ այդ փաստը նշանակում է ընտրողների ձեռքից իրավունքը խլել։ Այս մարդիկ, հիմա կգամ Սահմանադրական դատարանին, այս մարդիկ, այս քաղաքական իշխանություն կոչվածը ամեն ինչով հանդերձ, ինչ պիտակներ որ ունեին իրենց վրա, հիմա էլ դարձել ընտրակեղծարար։ Այն բաներով, ինչով իրենք եկել են այսպես կոչված իշխանության, չէ, ասում էին ընտրությունները կեղծվում են եւ այլն մեր երկրում։ Հիմա իրանք են կեղծում, գողանում են, կողոպտում։ Ուղղակի չլսված բան ասա։ Չեղարկել 58000 մարդու իրավունքը։ Գալով Սահմանադրական դատարանի որոշում։ Մի առիթով ես ասել եմ, որ մեր դատերի ժամանակ, որ ոչ թե դուք արդարադատություն եք անում, այլ արդարությունն եք դատում։ Դուք արդարություն եք դատում։ Հիմա Սահմանադրական դատարանի դատավորները, ինչպես ասում են, բարձր դատարանը, կամ արդարադատություն անելու, կամ արդարությունն է դատելու։ Իմիջիայլոց մեր դատավորների, դատախազների եւ այլնի գործողություններից շատ դժգոհ է նաեւ այն մարդը, ով հրամաններ է տալիս նրանց զանազան ապօրինի գործողություններ կատարելու, կամ ամփոփելով, չերկարացնելու համար։ Ես անկեղծորեն ասած ակնկալիք չունեմ, բայց թող հաճելիորեն զարմացնեն։ Սրբազան, ինձ թվում է ընդդիմությունը նույնպես ակնկալիք չունի, հենց այն ընդդիմությունը, որը դատարանում վիճարկել է այս ընտրությունների արդյունքները։ Դուք մի առիթով ձեր վերջին հարցազրույցներից մեկում ասում եք, որ իրենք պետք է որոշեն, մանդատ վերցնում են, թե չեն վերցնում, ինչպես են պայքարը շարունակում։ Այս փուլում ասելիք ունեք, որն է ճիշտ լուծումը։ Ես Անահիտ ջան, անկեղծորեն ասած, դա շատ մեծ պատասխանատվության հարց է, մարդկանց ասել, որ ես ճիշտ լուծումը գիտեմ։ Որևէ մեկը չի կարող ասել ճիշտ լուծումը։ Երկու կերպով էլ կարող է ճիշտ լինել, երկու կերպով էլ կարող է սխալ լինել։
Ես ինչպես ձևակերպել եմ, եւ վերցնելը մանդատները, եւ չվերցնելը պետք է հստակ նախանշված արդյունքից գա։ Այսինքն ինչ արդյունք են իրենք տեսնում, որին կարող են հասնել մանդատները վերցնելով եւ որին կարող են հասնել մանդատները չվերցնելով։ Ի վերջո, եկեք գնահատենք, ես չեմ ուզում ասել, այդ բառը անկեղծ մի քանի անգամ ասեմ, չեմ սիրում ընդդիմություն։ Դիմացը իշխանություն լինի, որ դու էլ ընդդիմություն լինես։ Եկեք գնահատենք այն մարդկանց, որոնք մտել են այս պայքարի մեջ։ Ամեն լուտանք, ամեն ինչ ստանձնել են, ամեն զրպարտություն, լուտանք, սուտ, հալածանք, տեսել եք մինչև վերջին օրը զանազան կուսակցությունների ներկայացուցիչներ կալանավորվել են, ձերբակալվել են, հալածվել են, հազար ու մի տեսակի եւ դեռ շարունակում են։ Եվ դեռ շարունակում են։ Նույնիսկ մասնակցողները, ընտրությունների մասնակցողներն են, հենց մեկը մեր Արթուր Սարգսյանը, մեր Իգոր Սարգսյանը, կալանքի տակ էին մարդիկ, ոչ մի ձևով ազատություն չունեցան, Սամվել Կարապետյանը եւ մնացած շատերը կալանքի տակ, դատերի մեջ, այսինքն այդ բոլորով հանդերձ ընտրությունները չավարտված հարկային կամ հարկային մարմիններ են կամ ովքեր քննչականը, չգիտեմ ովքեր են ճիշտը, օրինակ ներխուժել են Իշխան Սաղաթելյանից տուն։ Այո։ Մյուս կողմից Գագիկ Ծառուկյան, մյուս կողմից, ասենք բոլորի նկատմամբ Անդրանիկ Թևանյանը, Ավետիք Չալաբյանը, այս օրերի մասին եմ ասում, դեռ չեմ ասում դրա նախընթաց ժամանակաշրջանում, ասենք Արմեն Աշոտյանն կալանավորվել, դրանից առաջ մեր Աշոտ Երկաթը եւ այսպես շարունակ։ Հիմա մարդիկ փողոցում այս պահին ընտրարշավով թող լինի, դրանից առաջ փողոցներում թող լինի, պայքարի մեջ են, կռվի մեջ են ուղղակիորեն։ Հիմա ես ինչքան բարոյական իրավունք ունեմ մարդկանց թելադրելու ասելու վերցրեք կամ վերցրեք, կամ դատապարտելու կամ գնահատելու, չեմ կարող։ Իմ միակ պատկերացումն այն է, ես ինչպես կվարվեմ ընդհանրապես, որ ինչ եմ ուզում հասնել, արդյունքս ինչ է, եւ ըստ այդմ քայլս որոշել։ Հետեւաբար երկուսն էլ կարող են ճիշտ լինել, երկուսն էլ կարող են սխալ լինել։ Այս պահին իրենք պետք է որոշեն, ու մենք պետք է աջակցենք այդ որոշմանը, ոչ թե հակառակն անենք։ Սրբազան, Ոչ թե հուսահատեցնենք մարդկանց։ Այդուհանդերձ, եթե իրենք հստակ սահմանեն, ասեն, այս արդյունքին ենք ուզում հասնել, դրա համար ենք վերցնում, կամ այս արդյունքին ենք ուզում հասնել, դրա համար չենք վերցնում։ Ես բոլոր դեպքերում իմ պատկերացումներով կաջակցեմ մարդկանց, որովհետև իրենք են առաջի գծում կռիվ տվողը, ես չեմ եղել այնտեղ։ Եվ որևէ մեկը չի եղել։ Մեր ժողովուրդն էլ գնացել ահռելի քանակով ձայն է տվել մարդկանց։ Հետևաբար այդ ձայներն էլ վերջ-վերջո իմաստ պետք է ունենան, չէ՞, ինչ որ ձևով պիտի արդյունավորվեն, եւ վերցնելով պիտի արդյունավորվեն, եւ չվերցնելով։ Իրենք պետք է ծանոթ թեթևանեն ճիշտ ճանապարհը պատկերացումներից, արդյունքից բխած։ Սրբազան, երբ նայում ենք այս ամբողջ պայքարի ճանապարհը, դուք ասում եք կարևոր է հասկանալ արդյունքը որն է։ Ցանկացած ընդդիմադիր շարժման ժամանակ եւ ոչ միայն ընդդիմադիր շարժման, սրբազան շարժման ժամանակ ընտրությունների համար հստակ է, որ այն արդյունքը, որը ակնկալում են տեսնել, դա իշխանափոխությունն է, բայց ոչ շարժումներով եղավ հասնել իշխանափոխության, ոչ ընտրական ճանապարհով։ Հենց այդտեղ է խնդիրը, լուծումը ի վերջո որտեղ է եւ արդյոք ընդդիմությունը փակուղային իրավիճակում է հայտնվում այստեղ։ Բացարձակ ոչ փողոցային պայքարը պիտի դադարի, ոչ էլ խորհրդարանական պայքարը, սրանք զուգահեռ պիտի գնան, բայց համատեղ գործակցությամբ, քայլերի համապատասխանությամբ, քայլերի ճշգրտությամբ, փոխկապակցվածությամբ, որովհետև ի վերջո խորհրդարանական ամբիոնն էլ եւ գործունեությունը падգամավորներ, օրինակ, ես չեմ կարող ուրանալ, որ օրինակ Հայաստան Դաշինքի տասնյակ падգամավորներ ինձ այցելել են բանտում եւ ինձ նման շատերին, ինչպես նաեւ պատիվ ունեմ Դաշինքի падգամավորները եւ ոչ միայն պարզապես այցելեն, այլև իրավունքի պաշտպանության իմաստով, ես ամենապարզ անձնական բանն եմ ասում եւ բոլոր կալանավայրերում գտնվողներին։ Սա այն հնարավորությունն է, որը մանդատը տալիս է հնարավորություններից մեկն է դա։ Սա էլ գործունեություն է, չէ՞։ Սա էլ ի վերջո պայքարի մեջ գտնվող մարդկանց հուսադրելու կամ այդ ճանապարհի մեջ
աջակցելու, զորակցելու, չլքելու, սա ես կարծում եմ ամենակարևոր ասպեկտներից, եզրաշերտերից մեկն է։ Երկրորդ պարագան, մենք ընդհանրապես դրվագային ենք դիտում մեր կյանքը։ Այս դրվագը պատահեց, եղավ, չեն գնահատում, արդյունքները ինչ եղան դրա, որ դրա վրա կառուցենք մնացածը։ Մեր կյանքը պայքարը, այն չի կարող ընդհատվել որևէ տեղ, մինչև վերջնանպատակին չհասնի։ Միտեղ կարող է դանդաղել, միտեղ կարող է նահանջել, միտեղ կարող է ձախողել, միտեղ կարող է հաջողություն չունենալ, բայց այս բոլորով անդերձ պետք է միշտ մի քայլ առաջ լինի, միշտ մի քայլ առաջ լինի։ Եվ ես կարծում եմ, որ այս ընտրություններն էլ այդ ամբողջ պայքարի բովից եկած այս տարիների մի քայլ առաջն էր, որովհետև ի վերջո այս չարիքի իշխանությունը հասկացավ, որ ինքը իրապես փոքրամասնություն ունի մեր երկրում։ Իրենց նկարած 49%-ը, եթե դա սկսենք շերտատել, չգիտեմ քանի տոկոսի կհասնի, որքանի կհասնի դա։ Շերտավորելով վախերի պատճառով, շերտավորելով նյութական շահագրգռվածություն, շերտավորելով վարչական ռեսուրս, այո, կան մարդիկ էլ, որոնք հավատում են կուրորեն, չգիտեմ ինչու են հավատում։ Գնում են բախտի Աստծո հետևից, ինչպես Սուրբ Գիրքն է ասում։ Շատ չեն այդ մարդիկ սրբազան։ Շատ են, քիչ են, բոլորովին կապ չունի։ Այ հենց այդ քաղաքակրթական խնդրի պատճառով է շատ կամ քիչ։ Երբ մարդիկ չեն կարողանում ամբողջության մեջ գնահատել ճշմարտությունն ու արդարությունը, երբ իրենք գնահատում են իրենց շահը, այդ պահին իրենց շահը որն է, եւ հետո հանկարծ այդ գնահատած շահը իրենց դեմ է դուրս գալիս, իրենք են սկսում դրա տակ տուժել, մնալ դրա տակ։ Վերցրեք դատավորների օրինակ, վերցրեք զանազան գործարարների օրինակ, բոլորին նայեք։ Հենց թիմակիցները, իրենց թիմակիցները, ովքեր ոգի բռի աջակցում են, մեկ վարքյանից մյուս վարքյան դուրս են թռնում։ Վերցրեք Վահե Ղազարյան ոստիկանապետի կամ նախարարի օրինակը, որ մեկին է ասեմ, շատ են։ Բայց հիմա Վահե Ղազարյանը Փաշինյանի կողքին չէ։ Չգիտեմ որտեղ է, բայց այդուհանդերձ այդ Կարուզաշավին պաշտոնի վրա չէ։ Այո, թող աջակցեն, բայց չեն, իրենք ստորացված, նվաստացված դուրս են դրվել այդ մարդու կողմից։ Դուրս են դրվել ուղղակի, չէ՞։ Մի գրությամբ։ Եթե հիմա վերադարձել նորից նույն տեղը, այն նշանակում է այդ մարդիկ որևէ իմաստով կամք չունեն, արժանապատվության գիտակցությունը չունեն, ինքնասիրության ապրումը չունեն, հայրենիքի մասին չեմ ասում, որովհետև սկզբից էլ չունեին։ Այլ պարզապես իրենք շահի հետևից գնում են, այս պահին կարող է մի քիչ շահավետ այդտեղ գտնվում են այդտեղ։ Այդպիսի մարդիկ են։ Դա էլ է քաղաքակրթական խնդիր, դա էլ է քաղաքակրթական ճգնաժամ։ Այդպես անհնարը չի լինում, բայց մեր իրականությունը փաստում է, որ լինում է։ Բայց այդ ճգնաժամը հաղթահարելու համար շատ ժամանակ պետք չէ սրբազան։ Չէ, ժամանակը ինքն իրենով գնում է, Աստված ասում է ամեն ինչի ժամանակ կա, քարերը հավաքելու, ավելի ճիշտ Աստվածաշունչը, իմաստունի շրթունքներով, քարերը հավաքելու, քարերը նետելու ժամանակ։ Բոլոր ժամանակներն էլ կան։ Մեր խնդիրը պետք է լինի այս ամբողջ շարժման մեջ, պայքարի մեջ, ինչ տեսքով, ձևով, կերպով, որ դրանք կլինեն, չգնահատել, որ այս պահին չեղավ, ուրեմն վերջ, այս պահին միգուցե լինի, հա, չստացվեց, ուրեմն վերջ։ Այս հուսահատության մաղձի մեջ ընկնելու մի առիթով ասել եմ, նախ որ մեր հոգևոր ընկալմամբ հուսահատությունը մահացու մեղք է, եթե ոչ առաջին մահացու մեղք է, որից բխում է մնացած բոլոր, թեպետ հպարտությունն է առաջին մահացու մեղքը։ Հպարտությունից էլ բխում է այսինքն այնքան հպարտություն ունես, որ քո ուզած այսպես ասած չի իրականում, ընկնում ես հուսահատության մեջ։ Ես նաև տարել եմ պատերազմի դաշտում մեր տղաների խոսքին, որ հուսահատությունը դավաճանությունը, ինչպես իրենք էին ասում, ով զարգվավ դավաճանը, ով հուսահատվեց դավաճանը։ Ինչ է նշանակում հուսահատվել։ Ինչից հուսահատվել։ Ինչից հուսահատվել օրինակ, որ երկիրը գտնվում է այս աղետի մեջ, բոլոր քաղցկեղի մեջ, բոլոր իմաստներով, ու դու փորձում ես բջիջ բուժել դա եւ ասում ես, չէ, չեմ ուզում անել սա, թող մեռնի։ Բժիշկը կանի հիվանդին այդպես, չի անի։ Երկարատև խնդիր է սա։ Այնքան պայքար պիտի լինի մեզ մինչև հաջողելու։ Չի կարող այլ կերպ լինել։ Սա մեր հաջողությունը չի։ Իմ հաջողությունը, ձեր հաջողությունը կամ մյուսինը չի, սա Հայաստանի հաջողությունը, մեր գալիք սերունդների հաջողությունը։ Այս մարդիկ
Սերունդների շահն էլ են դրել հարցականի տակ, սերունդների շահ, ասում է, չէ, 99 տարով, 100 տարով մենք ինչ ենք արել, երաշխավորել ենք Հայաստան։ Այո, Ով ես որ միջոցով 100 տարով երաշխավորես։ Մենք չէ, Ամերիկան։ Ամերիկան իր գոյությունը չի կարողանում երաշխավորել, տեսանք ինչ տեղի ունեցավ։ Հիմա որևէ պետություն չի կարող որպես այդպիսին 100 տարով որևէ մեկի համար երաշխավորել։ Ինչու եմ ասում սա։ Որովհետև օրինակ հենց վերցնենք Ամերիկայի Միացյալ Նահանգները 4 տարին մեկ ընտրություններ են։ Եվ անընդհատ նախագահներ են փոխվում, իրենց բնականաբար ամերիկյան քաղաքականություն միգուցե գիծը նույնը մնա, բայց այդուհանդերձ որոշակի փոփոխություններ են տեղի ունենում։ Ով ունի այդ երաշխիքը, որևէ բանից, որևէ երկրի պարագային, չկա նման բան։ Եվ մանավանդ 100 տարվա մասին, սրանք սերունդների շահն են վաճառել, սերունդների մեր գալիք սերունդի շահն են դրել վտանգի տակ, զոհաբերության սեղանին, մեր ինքնությունն են դրել վտանգի տակ։ Բայց ներկայացնում է, որ փրկում է Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունն է։ Քիչ առաջ ասում է, չէ, պարտությունը ներկայացնեն հաղթանակ, իրենց ուրացումը ներկայացնեն որպես փրկություն, ակնհայտ դավաճանությունը ներկայացնել որպես դիվանագիտություն, վախը ներկայացնել որպես հերոսություն, փախուստը, վախը, սուտը ներկայացնել որպես ճշմարտություն։ Եթե առավոտ կեսօր երեկո հաշվելու լինենք, այդ ամբողջ ժամանակահատվածում մի 10-ած սուտ կլսեք, մեկը մյուսից բխող։ Հիմա սա վերադառնալու եմ խոսքի սկզբին, սա լուրջ խնդիր է քաղաքակրթական, հոգևոր, բարոյագիտական, եւ մենք դրա մասին պետք է խոսենք շատ։ Եվ մենք, ինչպես ասել եմ, այս ամբողջ մթնոլորտի մեջ հասարակական լայն իմաստով հաշտության կարիք ունենք, որպես այս մարդիկ չկարողանան իրենց ատելության մաղձով ժողովրդին բաժան անել։ Դուք առաջին հերթին, երբ խոսում եք հաշտությունից, խոսում եք նախ եւ առաջ քաղաքական ուժերի, եթե ներկայացնենք որպես քաղաքական էլիտա, որը նախ պետք է համախմբվի, հետո նոր արդեն հասարակությանը բերի այդ հաշտությանը։ Դուք վերջերս դարձյալ ասել եք, որ ճանապարհը այն է, որ համախմբվեն քաղաքական ուժերը, ընդդիմությունը, մի կողմ դնեն ամբիցիաները, կուսակցական շահերը, եւ ձեր առաջնորդած սրբազան շարժման ժամանակ էլ նման փորձեր անում էիք, անընդհատ հանդիպում էիք քաղաքական ուժերի հետ։ Ի վերջո սրբազան դա հավանական է, հնարավոր է։ Այո, հնարավոր չէ։ Նայեք, մի առիթով էլի ասել եմ, կներեք, որ կրկնում եմ, բայց կարծում եմ շատ արդիական է ինչ որ ասում եմ։ Մենք երբեք թե ձեր նշած պարագայում քաղաքական ուժերի միավորման, ոչ թե միաձուլման, այլ միասին գործելու, գործակցելու, փոխգործակցելու հնարավորությունը եւ կա եւ այս է ուզում ասել, թե իրենց այդ իմաստով միասին փոխգործակցելու, թե այս իշխանություններին հեռացնելու համար մենք երբեք հարցումը չպիտի տանք հնարավոր է թե ոչ։ Եթե մենք հարցրեցինք հնարավոր է թե ոչ, բազմաթիվ պատասխաններ փորձենք գտնել եւ վերջում միգուցե ասենք անհնար է։ Մենք պետք է հարցնենք անհրաժեշտ է թե ոչ։ Դե դա բանաձևել ենք, որ անհրաժեշտ է։ Անհրաժեշտ է թե եթե մենք բանաձևել ենք մեր մտքում, մեր համոզմունքում, որ անհրաժեշտ է, ուրեմն հնարավոր է։ Եթե չենք բանաձևել, որ անհրաժեշտ է, հնարավոր հարց տվեցինք հնարավոր է, բազմաթիվ խնդիրներ կանենք։ Ուրեմն անհրաժեշտությունը սա։ Սա հնարավոր լինելուց ավելին է։ Անհրաժեշտությունը հետևաբար նաև հնարավոր է։ Ընդդիմությունը ընդունում է այդ անհրաժեշտությունը։ Ես կարծում եմ ընդունում է, որքան ես չեմ շփվել լայն իմաստով, որ ասեմ հիմա ինչ են մտածում ինչպես, բայց գոնե տեսանելիորեն ես կարծում եմ, որ իրենք խորությամբ հասկանում են, ի վերջո մարդիկ պայքարի մեջ են, չեն կարող այսպես թերագնահատել։ Եվ հավանաբար ինչ որ հարցեր կան, որոնք ես չեմ պատկերացնում ինչ հարցեր կարող են լինել, հավանաբար ինքնության հարց կա կուսակցական, կազմակերպչական կամ այլ խնդիրներ կա, բայց այդուհանդերձ ես տեսնում եմ փոխգործակցություն։ Եվ պետք է որ լինի, անհրաժեշտ է որ լինի։ Վազգեն Վեհապարը հոգելու շատ հետաքրքիր բանաձևում ասեց մի օր։ Ասեց պետք է անջատ քայլել, բայց միատեղ հարվածել։
Հիմա այդ բանաձևը պետք է կիրառվի։ Սրբազան, հիմա փաստորեն դուք տեսնում եք այդ նշույլները համագործակցության, որովհետև ընդդիմադիր դաշտը անդադար խոսում է համախմբվելու մասին, բայց գետնի վրա դեռ մենք չենք տեսնում հստակ օրակարգ, քայլեր, process-ներ։ Ձեզ համար նկատելի է։ Ես շատ քիչ եմ կարողանում հետևել խորքում, նախ հետ եմ վարժվել բավականին երկար ժամանակ։ Կալանավայրում շատ սահմանափակ կերպով հեռուստացով զուտ լրատվականներից է հետևում ինչ-որ բաների, որոնք բնականաբար ամբողջական պատկեր չեն տալիս։ Այդ իմաստով շփումներ լայն չունեմ, մարդիկ զբաղված են իրենց գործերով եւ ես էլ լայն շփումներ չունեմ, ավելի այլ կերպ եմ մտածում, բայց կարծում եմ, որ ժամանակի ընթացքում պետք է որ չեմ ասի, որ ամենայն մանրամասնությամբ պետք է օրակարգ հրապարակեն, դա պետք չի որ լինի այդպես, բոլոր մանրամասնությամբ, բայց գոնե որոշակի ինչ որ բաներ, այսպես ասած, իմպուլսներ ուղարկել հասարակությանը։ Ես եղել եմ այդ փորձառության մեջ եւ գիտեմ այդ ճնշումը, օրակարգ հրապարակեք, քաղաքական օրակարգ, ասեք վարչապետի տեխնացուի անունը։ Վարչապետի տեխնացու, վարչապետի տեխնացու, քաղաքական օրակարգ։ Դե մարդիկ անհամբեր են։ Չի կարելի այդպես։ Եթե մենք վստահություն չունենք առաջնորդության նկատմամբ, ավելի լավ է չխոսենք դրա մասին, քաշվենք մի կողմ, չխանգարենք։ Ես այդպես եմ մտածում։ Եվ այն մարդիկ, ովքեր ընդհանրապես խորհուրդ են տալիս, սա արեք, նա արեք, ես միշտ ասել եմ, արժանիքով եմ ասում, խնդրում եմ սխալ չէ, հեգնանքով չեմ ասում։ Լավ, որ դուք գիտեք, ինչու դուք չեք առաջնորդում, ինչու դուք չեք ստանձնում այդ պատասխանատվությունը։ Նրանք, ովքեր ստանձնում են պատասխանատվություն, ինչու եք փորձում մարդկանց ամենավերջին աստիճան, ինչ ասես ասել, էլի, անպատասխանատու կերպով շատ հաճախ։ Ես չեմ մերժում կառուցողական քննադատություն, դա լավ բան է, բայց երբ որ սկսում են լուրջ խորհուրդներ տալ, նշանակում է իրենք գիտեն, չէ, ինչպես անել։ Նշանակում է նաև իրենք պետք է պատասխանատվություն ստանձնեն դա անելու համար։ Ես այդպես եմ տեսնում կյանքը։ Մեր ձեռնադրության պարագային էլ ասում ենք եւ Սուրբ Գիրքն է ասում անշուշտ այդպես։ Ինչպես որ խոսեցիր, այդպես էլ գործի։ Հիմա չի կարելի ասել ու գնալ հանգստանալու։ Չի կարելի մարդկանց վրա քար նետել ու գնալ հանգստանալու։ Ու գնալ արձակուրդ, ու գնալ չգիտեմ որտեղ, կամ ծովի ափին լինել, կամ որևէ տեղ լինել, չի կարելի դա։ Դա ամենամեծ անպատասխանատվությունն է։ Հետևաբար ես ինչու եմ ասում, որ հավակնությունը չեմ ստանձնում որևէ մեկին խորհուրդ տալու, նախ որ խորքային չգիտեմ ինչ է տեղի ունենում, երկրորդ վստահ եմ, որ որոշակի իմպուլսներ կփոխանցվեն, համակարգված, տրամաբանված, գոնե ինչ որ բան տեսանելի լինելու առումով։ Բայց հանդիպումներ չեք ունենում։ Դեռևս ոչ, չեմ ունենում։ Եվ խորհուրդներ չեք ուղարկել։ Ես եթե խոսեմ էլ խորհուրդ չեմ տա, իմ մտորումները կհայտնեմ, միգուցե նաև իմ փորձից, միայն մտորումներ, իմ պատկերացումները, մտորումներ, բայց երբեք չեմ ասի այսպես պետք է լինի, այնպես պետք է լինի։ Սրբազան, սխալ է։ Նիկոլ Փաշինյանը բարբերաբար մարդկանց ասում է, եթե ուզում եք ես հեռանամ, հեղափոխություն արեք։ Գիտեք, այդ կոչերը մի քանի անգամ արվել են, ասած Արցախի հարցով չարեցիք, ուրեմն դուք համաձայն եք, որ Արցախի այն լուծմանը, որը որ ես տվեցի, հիմա դարձյալ ասում եմ, եթե այս ընտրությունների արդյունքների հետ համաձայն չէիք, դուրս գայիք եւ հեղափոխություն անեիք։ Եթե դուրս չեք գալի, այդքան մարդ դուրս չի գալիս, նշանակում է, որ հաշտ եք իմ օրակարգի հետ։ Հիմա դուք առաջնորդել եք այս վերջին տարիների ամենաբազմամարդ շարժումը, հատկապես մայիսի 9-ի հանրահավաքը։ Հիմա դուք դարձյալ այդ հնարավորությունը տեսնում եք նման շարժման, այսինքն ժողովուրդը իսկապես կարող է դուրս գալ պայքարի։ Միանշանակ այո։ Նախաձեռնող է պետք։ Ես ոչ միայն համոզված եմ եւ ոչ միայն վստահ եմ, այլև խորքային հավատում եմ, որովհետեւ ճանաչում եմ ժողովրդին։ Որովհետեւ այդ ժողովուրդը ինձ օտար չի։ Ինչպես ես ապրում եմ, վստահ եմ առավել քան ինձնից ավելի 100 անգամ ավելի մեր ժողովրդի հայրենատեր հատվածն է ապրում։ Եվ այո, ես վստահ եմ, որ կա։
Բայց այդ ասացվածքի վրա ասեմ։ Վերկացեք հեղափոխություն արեք։ Ինչ հեռացրեք։ Այո։ Շատ ծիծաղելի չի։ Արամաշոտ Պապայանը հոգելույս մի գործ ունի։ Աշխարհն այո շուռ է եկել։ Հիմա հեղափոխություն անելու կոչ է անում ինքը, ինչպես Միքայել Սրբազանը նշեց վերջերս, փաստորեն պետք է քրեական գործ հարուցվի նկատմամբ, որովհետև հեղափոխության կոչ է արել։ Ինչպես Սրբազանի վրա Սրբազանի դեպքում էր։ Ովքեր փորձել են ներառյալ մենք փողոցային պայքարի խաղաղ անհնազանդության միջոցով հեռացնել, ինչ է տեղի ունեցել։ Հունիսի 12-ին ինչ տեղի ունեցավ։ Վախեցած գորգռում աղաղակում էր խորհրդարանում, ստերով լեցուն։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Ռմբահարեցին ժողովրդին, բայց ժողովրդին ռմբահարողը կարող է ասել վերկացեք հեղափոխություն արեք, դիմադրության շարժման ժամանակ էլ նույնը։ Հսկայական ոստիկանական պատնեշներով եւ այլն, բիրտ հալածանքներով, տներ մտնելով, մեկը շնչում է այլ կերպ, որևէ շրջանում գյուղ լինի, քաղաք լինի, հաջորդ վարքյանին տանն են։ Սկսած մշակութային գործիչներ, դասախոսներ, գիտնականներ, հոգևորականներ, որ մեկին ասեմ, քաղաքական գործիչներ, պարզ քաղաքացիներ, 18 հոգի այսօր այսպես կոչված դատական գործընթացի մեջ են։ Ինչի համար։ Ինչի համար։ Իր վախերի համար։ Վախկոտը։ Եթե վախկոտ չի, թող ոստիկանությանը, մենք չենք ուզում ոստիկանությանը բախման գնալ, երբևէ չենք ցանկացել, երբևէ, որովհետև ի վերջո այդ շփումները ցույց են տալիս, որ այդ մարդիկ ոստիկանությունը պար շարքերն եմ ասում, վերադասի մասին չեմ խոսում։ Նրանց մեջ էլ սիրտը բաբախում է, չէ, հայրենիքով։ Հիմա այդ բիրտ քննչական կոմիտեի գործողություններով, էլ մյուսը ինչ հակակոռուպցիոն, ինչ մարմին ասես ստեղծել են, որպես դագանակ, ոչ թե որպես ծառայող։ Մեր պարագան կարող են վերցնել քննչական կոմիտեի ղեկավարի կեցվածքը, գլխավոր դատախազի կեցվածքը, ծառայի ստրուկի կեցվածներ են։ Հիմա այս գործիքներով է մարդը հարաբերվում հասարակության հետ։ Այո, բայց այդուհանդերձ լինելու է իր ցանկացած հեղափոխությունը, իր խոսքերով, իր խոսքերի համաձայն։ Սրբազան։ Կլինի, երբ անընդհատ այս հարցը ինձ տվել է, երբի Տերը ես չեմ այս պահին, բայց լինելու է, դա անխուսափելի է, ուղղակի, ինչպես ասացի, անհրաժեշտություն։ Հնարավոր է հետագայում նոր շարժում առաջնորդեք։ Սրբազան շարժում երկրորդ, եթե ասենք։ Սրբազան շարժում առաջին կամ երկրորդ գոյություն չունի։ Չի ավարտվել։ Անայդ, երբեք չի ավարտվել եւ մեր տեսքով չլինի, ուրիշ տեսքով կլինի, որովհետեւ սա հայրենիքի մասին է, ինքնության մասին է։ Սրբազան պայքար որպես այդպիսին, սա մեր գերագույն նպատակն է, այսպես ասած, որովհետեւ նա չի կարող ավարտվել։ Որևէ պայքար չարիքի իշխանությունից ազատագրվելու համար սրբազան է։ Անկախ ամեն ինչից, անկախ նրանից սրբազանը առաջնորդողը, թե ուրիշ մարդ, կապ չունի։ Դա սրբազան պայքար է։ Սովորական մի բան չի։ Սա դարերի, ժամանակների պայքար է, անցյալի պայքար է, ապագայի պայքար է, որ տեղի է ունենում ներկայի մեջ։ Սրա մասին է մեր ամբողջ խոսքը։ Եվ եթե Աստված տնօրինի, որ այդպես լինի, այդպես էլ կլինի։ Ես ասել եմ, իմ պայքարը կվերջանա այն ժամանակ, եթե չհաջողվեց հեռացնել այս մարդկանց։ Կվերջանա այն ժամանակ, երբ որ ես չեմ լինի, իմը բայց, ոչ այս ժողովրդինը։ Միգուցե իմ չեղած ժամանակ էլ շարունակվի իմ միջոցով ինչ որ կերպով, այդուհանդերձ պիտի գնա, պիտի շարունակվի, այնքան մինչև մեր երկիրը լիակատար ազատություն չունի։ Պետք է ունենա ազատություն, սա մեր գերագույն կոչումն է։ Սրբազան, դուք ասացիք, որ եթե քննադատում ես, իհարկե ձեր օրինակը չեմ ասում, որովհետև դուք չքննադատեցիք ընդդիմությանը, բայց ասում եք ուրեմն պետք է գործ անել։ Այո։
Այդ դեպքում, երբ դուք հիմա խոսում եք համախմբման մասին, հնարավոր է դուք ինքներդ փորձեք առաջնորդել ընդդիմության համախմբումը, ինչ որ քայլեր անեք այդ ուղղությամբ։ Ես պատրաստ եմ ամեն ինչի։ Նայեք, ես չեմ կարող ինքս ինձ ասել ինձ հրավիրեք կամ ես գամ ձեզ բան ասեմ, չի լինում այդպես։ Բայց ես պատրաստ եմ ամեն ինչի, թե փորձառությունը բաժանելու, թե ճանապարհները քննարկելու, թե միջոցները, հնարավորությունները, այն ինչ որ ես տեսել եմ, տեսնում եմ, կալանավայրում շատ եմ վերլուծել նաև տարբեր, տարատեսակ։ Նաև որոշակի եզրերը գտնելու միմյանց միջև ինչ եզրեր են, որոնք կարող են ընդդիմադիր դաշտը ամբողջությամբ նորից ընկա այդ թակարդը ընդդիմադիր դաշտը հայրենատար մարդկանց համախմբումը իրականացնել։ Շատ բան չկա այնտեղ անելու։ Իսկապես իմ պատկերացմամբ չկա։ Միգուցե ես շատ պարզ եմ մտածում, միգուցե ինձ համար ամեն ինչը շատ ստորին աստիճանի են, որևէ կապվածություն կամ կաշկանդվածություն ինչ որ բանից չունեմ, բայց միգուցե կան բաներ, որոնք խանգարում են, չգիտեմ, ամեն դեպքում պետք է լսվեն դրանք։ Ձեզ հայտնի չէ ինչն է խանգարում։ Այս պահին ոչ, բայց պետք է լսվեն։ Ինչպես որ չգիտես մարդու որտեղն է, մարդ ցավում է, բայց որտեղն է ցավում չգիտես, չես կարող բուժում ասել, չէ՞։ Այդպես է։ Եվ հնարավոր է իսկապես դարձյալ վերադառնամ Անահիտ ջան։ Հարցադրումը պետք է լինի։ Ես եւ հենց հիմա առիթ օգտագործելով մեր բոլոր սիրելի եղբայրներին եւ քույրերին եմ ասում, ովքեր հայրենատեր մարդկանց, ովքեր առաջնորդում են տարբեր կազմակերպությունների, կուսակցությունների, որոնք հիմա գտնվում են այս երկընտրանքի առջև։ Հարցադրումը արեք, անհրաժեշտ է թե ոչ այդ միավորումը։ Երբ կհարցնեք անհրաժեշտ է թե ոչ, դրանից էլ կբխի հնարավոր լինելը եւ ես վստահ եմ, որ ճիշտ կլինի։ Ի վերջո Հայաստանի Հանրապետությունում բոլոր սոցիոլոգիական հարցումներից վեր իրենց նշած նույնիսկ տվյալներով 51% չի հավաքի։ Մեծամասնությունը մերժել է այս իշխանությանը։ Ահավասիկ քեզ հեղափոխություն։ Երբ Տավուշի կամ Շամշադինի կամ Տավուշի տարածաշրջանում օրինակ 21 թվին 73% էր եւ այլն, այդքան էր, այս ընտրություններին մինչև 50 է իջել գրեթե 50, 52, 53, հիմա մանրամասն թվերը չեմ հիշում, բայց այդքան իջել է, նշանակում է որոշակի առաջընթաց է տեղի ունեցել, չէ՞։ Բայց հիմա իրենք էլ այդ օրինակը բերում են, ասում են Տավուշում, Կիրանցում հատկապես որտեղից սկսվեց սրբազան շարժումը, մենք հաղթել ենք, ասում են, այլ ինչ վտանգների մասին էին Տավուշում կամ օրինակ Արծվաբերդում, Կիրանցում, սահմանային գրեթե բոլոր գյուղերում, որտեղ զինվորականներ են եղել, քվեարկող, իրենք այսպես կոչված հաղթել են, որովհետև գնացել են նրանց ձայներով են ընտրել։ Տեսել եք ձեր աչքերով բոլորը, ես չէ որ պիտի ասեմ։ Եվ ամոթ այն բոլոր զինվորականներին, այսպես կոչված ամոթ այն բոլոր զինվորականներին, որոնք մասնակից են եղել Արցախի հանձնմանը, նաև այս ընտրությամբ։ Մասնակից են եղել մեր հայրենիքի Տավուշյան հատվածի հանձնմանը, որը իրենք ամոթ եւ լացի պատ են կառուցել, ամոթ իրենց, 1000 ամոթ իրենց, սա ամենամեղմ բառն եմ ասում, ես ոմանց էլ ճանաչում եմ, 1000 ամոթ իրենց, այդ իրենց հակած համազգեստը, ուրեմն իրենք ոչ մի ձևով պատիվ չեն պահել այդ համազգեստի։ Մասնակից են եղել ուրացմանը, հանձնման ժամանակ, Արցախի եւ մեր հայրենիքի ամբողջական իմաստով Հայաստան Հանրապետություն, Արցախ Հանրապետություն, Ջերմուկի տարածաշրջանից, Սյունիքի տարածաշրջանից, Տավուշի տարածաշրջանից իրենք մասնակից են եղել թե իրենց քվեարկությամբ, թե իրենց ընտրությամբ եւ թե ուղղակի իրենց անտարբերությամբ կամ ասելով դե հո միշտ կռիվ չենք անելու մենք, հակնելով զինվորականի համազգեստը, չամաչելով, որ օրինակ գեներալ Դավիթ Մանուկյանը կամ Բաքվի բանտում է այն։ Դավիթ Մանուկյանը գտնվում է Բաքվի բանտում կամ մեր գեներալ Լևոն Մնացականյանը, մեր զինծառայողները բազմաթիվ, մեր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը ընդհանրապես, նախագահները, այդ նույն համազգեստն են կրել, չէ՞։ Եվ հիմա այս մարդիկ էլ են այդ նույն համազգեստը կրում։
Եվ իրենք պիտի ամաչեն ուղակի։ Չգիտեմ իրենց ընտանիքներում զավակներին ինչ են ասելու, ինչ են պատմում։ Օրինակ, երբ որ մարտի դաշտում կամ տեսնում են, որ մեր հայրենակիցները ցեղասպանվում եւ տեղահանվում են, իրենք ինչ պատմեցին իրենց զավակներին, որոնց երևի թե ժամանակին պատմում են, թե ինչ հերոսական պատերազմներ են մղել, օրինակ, կամ ճակատամարտեր Մոնթեն Մելքոնյան, Լեոնիդ Ազգալդյան, Բեկորը Աշոտ եւ այսպես շարունակ։ Դե երևի ասացին Հայաստանը չի միջամտում։ Ինչ են պատմել, ինչ Հայաստանը չի միջամտում։ Այո, հենց իրենք են։ Եվ առաջին հերթին ես ինչու եմ ասում զինվորականությանը կամ ռազմական ղեկավարությանը։ Իրենք ուրացել են ամեն իմաստով եւ այս ընտրությամբ են ուրացել եւ դրա արտահայտությունը երևացել է սահմանապահ մեր բոլոր գյուղերում, որտեղ իրենք ներկայություն են ունեցել։ Այսինքն ընտրել են։ Այո, եւ այդ պատճառով իրենք ես կարծում եմ, որ այս իշխանությունները հատուկ են հենց այդպես արել, որպեսզի զինվորականների միջոցով ընտրություն կատարած լինելով ցույց տան, որ այդ սահմանի հենց այդ գյուղերը ներառյալ Կիրանցը դե բանը չէ, ամոթը չէ մի տեսակ, ներառյալ Կիրանցը որքան են աջակցում իրենց։ Բայց ես կարծում եմ, որ այդպես չի։ Սրբազան, հիմա քանի որ Կիրանցից խոսեցինք, հիմա ինչ վտանգներ եք տեսնում, որովհետև նախընտրական շրջանում թե Նիկոլ Փաշինյանը, թե Արարատ Միրզոյանը ասում էին, մեր վերահսկողության տակ ադրբեջանական տարածքներ կան, մենք պետք է գնանք նոր սահմանազատման։ Նայեք, սա նոր պատմություն չի, սրանք 20 թվականին արդեն դրա մասին խոսում են, եւ երբ ես առաջին անգամ ասացի, որ սա անկլավստան չի, սա Հայաստանը, եթե ձեզ համար սա պարզապես տարածքը, արոտավայր, որոճալու վայր, մեզ համար հայրենիքը։ Դեռ այն ժամանակ եմ ասել, 20 թվականի դեկտեմբերին, 21 թվականին, միանգամից հրաժարվեցին այդ գաղափարից։ Նման բան չկա ասացին, նման բան գոյություն չունի, եթե հիշում եք։ Հրանտ Բագրատյանի վրա հարձակվեցին, երբ նա խոսեց այդ մասին, նորից էլի ասացին, չկա նման բան։ Խաբում են, չէ, ակնհայտ սուտ են խոսում։ Եվ հետևաբար, երբ նրանք այս մասին խոսում են, սա նշանակում է, որ իրենք հանձնելու են, այնտեղ փոխանակում եւ այլն գոյություն չունի, թուրքական մտքի մեջ հող հանձնել, հող փոխանակել գոյություն չունի։ Այսինքն արծվաշենն էլ չենք ստանալու։ Ոչ մի բան էլ չենք ստանալու, սրանք խաբում են, սուտ են խոսում, ով գիտի ինչքան ինչ տարատեսակ խոստումներ են տվել եւ բնականաբար մնացել են այդ բոլորի տակ։ Եվ հիմա փորձում են կամաց հարցը հարմարացնել։ Ասեմ ձեզ, ովքեր կամարանքով կամ որևէ կերպով են տեսել Սրբազան պայքարի ամենակարևոր հաջողությունը եղել է այն, որ այդ ժամանակ մենք կանխել ենք այսօրը, այսինքն կանխվել է թե անկլավների այսպես կոչված ճակերտավոր հանձնումը, թե զանազան այլ տարածքների հանձնում, հենց Տավուշի շրջանում է հսկայական այդ հատվածը Իջևանից վերև ընկած Ազատամուտի վերևը։ Այդ բոլոր հատվածները մինչև նոյեմբերյանի վերջը, Բերթավանի գլուխը, այդ բոլոր հատվածները Տիգրանաշենը, բոլորը պիտի հանձնվեին։ Եվ հենց այդ ժամանակ, որովհետև ամենաբարենպաստ ժամանակն էր, որովհետև ժողովուրդը գտնում էր ծայրագույն դեպրեսիայի եւ հուսահատության մեջ Արցախի հանձնումից հետո։ Մենք այդ ժամանակ ենք կանխել, եթե հիշում եք այդ թուղթը, որ պիտի ստորագրեի միասին կանոնակարգ եւ այլն, պիտի տեղի ունենար մայիսին, տեղի ունեցավ սեպտեմբերին։ Այսինքն մենք այդ ժամանակ կարևորագույն հարցերից մեկը իր քաղաքական հաջողությունը վերջնական իմաստով չի ստացել։ Այո, բայց մենք կարողացել ենք գոնե փոփոխություն բերել օրակարգում, օրակարգը ձախողել, մեծ պետությունների օրակարգ ձախողել, ադրբեջանական, թուրքական օրակարգ ձախողել, կարողացել ենք ձախողել։ Բայց հիմա նոր օրակարգ կա, այս դեպքում ինչ ա։ Դարձյալ պայքարը պիտի շարունակվի, ոչ մի նորություն, ինչքան որ իրենք այս օրակարգերով կամ այդ նույն հին օրակարգը նորացված, նոր օրակարգեր չեն սրանք, հները նորացված, նոր կերպով մատուցվող, որքան որ կան դրանք, պայքարն էլ պիտի շարունակվի։ Մեզ համար կամ հայրենիք գոյություն պիտի ունենա, պետություն գոյություն պիտի ունենա եւ մենք ապրենք մեր գլուխները բարձր եւ պատվով, կամ պիտի ուղղակի
որոշում կայացնենք լծվելու գերության, ստրկության, ծառայության։ Այդ խաղաղությունը Աստվածն է կեղծ։ Առանց արդարության, առանց ճշմարտության, առանց իրավունքի, առանց երաշխիքի խաղաղություն գոյություն չի կարող ունենալ։ Դա հոգևոր բարձրագույն սկզբունքը։ Նույնիսկ մարդը, երբ դիմում է Աստծուն, Աստծու պահպանությունն է խնդրում իր խաղաղության համար։ Այսինքն երաշխիքն է խնդրում։ Երաշխավոր լինի, որ չարը, որ անընդհատ իր շուրջը պտտվում է, կարողանա այդ չարին հաղթահարել եւ խաղաղություն ունենալ։ Ի վերջո, խաղաղությունը արդարության սկզբունքի վրա է կառուցվում։ Խաղաղությունը ճշմարտության, իրավունքի վրա է կառուցվում, ոչ թե հակառակը։ Եվ մենք այսօր ուղղակիորեն բոլոր առումներով կոչված ենք հուսահատությունը մերժելու, հույսը ընդունելու, մեր ամբողջությամբ կամքը լարելու, ճշմարտության եւ արդարության ետևից գնալու։ Սրբազան, գալով եկեղեցու դեմ արշավին, արշավը սկսվեց շատ ավելի վաղ, բայց այս քարոզ արշավի ժամանակ քաղաքացիական պայմանագրի նախընտրական ծրագրում հստակ եկեղեցուն վերաբերելի դրույթներ կային, ընդհուպ մինչև կաթողիկոսի փոփոխության, որը ինչպես նշեցի ավելի վաղ էր սկսվել։ Հիմա կարծես մի փոքր հարաբերական անդոր է այս շրջանում, բայց մենք գիտենք, որ անդորները լինում են մեծ փոթորիկներից առաջ։ Ինչ եք սպասում դուք այս փուլում եկեղեցու դեմ։ Ես նաև ուզում եմ հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը վերջերս հայտարարում էր, ասում է, ես արդեն մանդատ եմ ստացել Արցախի շարժումը մեկընդմիշտ փակելու համար, ժողովուրդը ինձ տվեց մանդատ։ Նույն սկզբունքով կարող է ասել, ինձ տվեց ժողովուրդը մանդատ, որ ես եկեղեցին ազատագրելու, ինչպես նա է ձևակերպում, իմ քայլերը անեմ։ Նախ ժողովուրդը մանդատ չի տվել, նորից եմ հիշեցնում, ինքը իրենց նկարած 49%-ի տերն է, ոչ թե 51%։ Ժողովուրդը մեծամասնությամբ մերժել է իրեն։ Դեռ չհաշված նրանք, որոնք արգահատանքով չեն մասնակցել։ Նրանց մասին էլ չեմ ասում։ Հիմա գամ կարևոր հարցադրումին։ Ինչպես զանազան հարցերում այս մարդը տապալել է սահմանադրությունը, այդպես էլ նաև եւս մի հոդված է ավելացրել իր վրա, իրենց ընտրարշավում, քարոզչական ընտրարշավում եւ ծրագրում ներգրավելով եկեղեցու այսպես կոչված հարցը, որի իրավունքը չունի ոչ ինքը, ոչ որևէ այլ կառավարություն, սահմանադրությամբ չունի։ Այսինքն եւս մի քրեական գործ ավելացրել է իր ուսերին։ Այսքանով այդ հարցը սահմանափակ եմ։ Թե ինչ կանի, թող անի։ Իրենից մեծ ավելի հրեշներ են գնացել եկեղեցու դեմ, ոչ մի բան չի պատահել։ Եկեղեցին ամուր է։ Ինչպես միշտ է ամուր, որովհետև հիմքը Քրիստոսն, ուրիշ ոչ մի բան։ Բայց մենք տեսանք հոգևորականներ, սրբազան հայրեր, որոնց դուք անվանեցիք տիրադավ։ Նայեք, անանտները միշտ կգան ու կգնան։ Եկեղեցին կմնա։ Որովհետև եկեղեցին կրում է ճշմարտությունը, կրում է արդարությունը եւ ում հիմքը Աստված ինքն է Քրիստոս եւ գլուխն է Քրիստոս։ Հետեւաբար այս ալֆայի եւ օմեգայի միջեւ ինչ որ բաներ կլինեն, մարդիկ կգան ու կգնան, կսայթակեն ու չեն սայթակի, բայց եկեղեցին հաղթող է միշտ, հաղթել է եւ հաղթողել կմնա։ Հուլիանոս ուրացողը երբ պայքարում էր եկեղեցու դեմ, երբ խոցվեց մարտի դաշտում, ասաց դու հաղթեցիր ինձ, նազովրեցի։ Պայքարում էր եկեղեցու դեմ, հալածում էր եկեղեցուն։ Եվ խոցվեց մարտի դաշտում եւ ասաց դու հաղթեցիր ինձ, նազովրեցի։ Այնպես որ շատ ավելի մեծ հերոսակներ են եկել ու անցել։ Բայց եկեղեցին կմնա։ Երկրորդ մի կարևոր բան եմ ասում, որին ոչ մեկ կարծես ուշադրություն չի դարձնում։ Ասում է Արցախյան շարժումը այլևս չպետք է լինի։ Արցախյան շարժումը ավարտվել է 1991 թվականին։ Երբ հռչակվել է Արցախի հանրապետությունը, երբ Արցախում պետականություն էր ստեղծել եւ Արցախը ապրում էր պետական ինստիտուտներով։ Արցախյան շարժումը այն ժամանակ ավարտվել, 88-ին է սկսել շարժումը, բայց 91-ին եւ ամբողջական իմաստով 94-ին ավարտվել է։
Այնպես որ գյուտեր թող չանեն այս մարդիկ։ Ոչ ոք Արցախյան շարժում չի շարունակում, բայց Արցախ հայրենիքը մշտապես մնալու է մեր տեսիլքի մեջ։ Արցախցին, մեր արցախցի հայրենակից քույրերն ու եղբայրները մշտապես մնալու են մեր խնամքի եւ գուրգուրանքի մեջ։ Մշտապես իրենց իրավունքները պետք է բարձրաձայնվեն։ Մեր սրբազան վայրերը պետք է մշտապես պաշտպանության տակ գտնվեն կամ այո, այդ սրբազան վայրերի իրավունքները պետք է Դե հիմա մենք չենք արձագանքում, երբ այդ սրբազան վայրերը ոչնչացնում են։ Այո, մենք չենք արձագանքում, պետությունը չի արձագանքում, կառավարությունը չի արձագանքում։ Մենք արձագանքելու ոչ մի խնդիր չունենք։ Վեհապար Հայրապետը բոլոր առիթներով եւ անառիթներով արդեն հարձակումն էլ այդպես է սկսել։ Թեպետ ես ուրիշ բան էլ կասեմ մի քիչ հետո։ Շվեյցարիայի Վեհապար Հայրապետի Փաշազադեի ցուցումներով, մնացած բոլոր ցուցումներով մեզ անընդհատ ռևանշիստ էին ասում եւ այլ ադրբեջանական բոլոր տեսակի հերոստալիքներով։ Բայց ասեմ ձեզ, սրան շարժումը 2018-ին է սկսել անուղակի կերպով։ 2018-ին է սկսել անուղակի կերպով եկեղեցու դեմ շարժումը։ Որոշակիորեն նոր ծավալում է ստացել 2020 թվականին COVID-ի օրերին, երբ նորից հարձակվեցին Վեհապարի վրա, դարձել Ավազանի անունով դիմելով։ Եվ հետևաբար ասելու բոլոր այն ստախոսները, որ ասում են թե եկեղեցին մտավ քաղաքականության մեջ, մանավանդ ինձ մեղադրելով, մանավանդ այդ մարդիկ, ովքեր մենք կոչել ենք տիրադավ եւ ճիշտ ենք արել։ Մանավանդ այդ մարդիկ, երբ ասում են կամ ուզում են այդպիսի բացատրություն տալ։ Բայց 2023-ին, երբ Վեհապար Հայրապետին ամենայն հայոց կաթողիկոսին արգելեցին հանրային հերոստատեսությամբ իր ավանդական հայրապետական ուղերձը հղելու, ով կար այդտեղ փողոցում, ոչ մեկ չկար։ Չէ։ Այսինքն քաղաքականությունը մտավ եկեղեցու մեջ։ Չէ, իրենք խնդիր են դրել այնց առաջին օրվանից, հասկանալով թե ինչ են անելու հետո, փլել հոգևոր ինստիտուտը բոլոր առումներով, թուլացնել, որպեսզի դիմադրություն չլինի երկրում։ Ես միշտ ասել եմ, եկեղեցին այն վերջին խրամատն է, որ կրում է մեր ինքնությունը։ Կրում է ինքնությունը եւ այս ամբողջ պայքարի մեջ, որը քաղաքական չէ, Անահիտ ջան, քաղաքական չէ։ Սա հարձակում է մեր գոյության վրա։ Եկեղեցին չի կարող անտարբեր մնալ այս բոլորի հանդեպ։ Անհնար է որ անտարբեր մնա։ Ինչպես ասացիք, քաղաքակրթական է։ Այո, չի կարող։ Հիմա եկեղեցին չի սքում իր մեջ, որ Գանձասարը իր իրավասության ներքո չի, իր խնամքի եւ գուրգուրանքի ներքո չի, որտեղ դարերով թուրքի ոտ կամ որևէ այլ հրոսակի ոդկ չի մտել։ Ամարասը 4-րդ դարից սկսած հայրապետական գերեզման շիրիմով չի սքում եկեղեցին, չի ցավում դրա համար։ Իրավունք չունի ասելու դրա մասին, խոսելու։ Կամ մնացած բոլոր, այս հազարավոր զոհերի մասին, վիրավորների մասին, անհայտության մեջ գտնվողների մասին, Բաքվի բանտերում տառապող իր զավակների մասին, իրավունք չունի խոսելու։ Իրավունք չունի ասելու ինչու եք հանձնում մեր հայրենիքը։ Ինչու եք հանձնում մեր սրբազան տարածքը։ Իրավունք չունի։ Սրբազան, դուք նրանց, որ անվանում եք տիրադավ, ներել եք կամ գուցե նրանք զղջացել են, վերջին շրջանում խոսակցություններ եղել են։ Ես ոչ շփվել եմ իրենց հետ, ոչ ներելու, չներելու խնդիր ունեմ, ոչ էլ գիտեմ ինչ են անում։ Իսկ ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Ոչ էլ ուզում եմ, որ ընդհանրապես խոսվի իրենց մասին, սա էլ ասեմ։ Վեհապարի հետ, այս մի հարցը տամ ու սահմանափակենք, Վեհապարի հետ գոնե հանդիպել, խոսել են, գուցե զղջացել են։ Տեղյակ չեմ ես։ Իրապես տեղյակ չեմ։ Իսկ նրանցից ումից ամենաշատը չէիք սպասում կամ հիասթափություն ապրել եք։ Դել թող մնա իմ մեջ էլ։ Շատ լավ։ Դա անձնական շատ խորը հարց է։ Հետո մի օր առիթ կլինի, թերևս կխոսեմ։ Սրբազան, Վեհապարի հետ վերջերս հանդիպել եք։ Այո, հանդիպել եմ, մայր տաճարում եմ հանդիպել, օրհնություն եմ ստացել։ Ինչ է նա մտածում, եթե փորձենք կարճ ասել։ Այդպես չենք խոսել, Անահիտ ջան, երկար, բարակ խոսելու հնարավորություն էլ չունեմ, որովհետև ժամով գնում, ժամով գալիս եմ։ Շփվելու հնարավորություն էլ չկա։ Գնում եմ Սուրբ Պատարագի, վերջին անգամ էլ նույնիսկ չկարողացա հանդիպել, որովհետև ժամերը չհամապատասխանեցին պարզապես։
տաճար մտնելու եւ դուրս գալու իմ ժամերը վեհապարի ժամերի հետ չհամապատասխանեցին։ Սահմանափակված է իմ ժամանակահատվածը։ Ինչու հերթով սրբազան հայրերին կալանավորեցին։ Ինչի՞դ էիք խանգարում։ Դուք ակտիվ քաղաքակրթական, չասեմ քաղաքական բառը, քաղաքակրթական պայքարի մեջ եք։ Քաղաքականություն չկա մեր երկրում, Անահիտ ջան։ Քաղաքականությունը միշտ ասել են, չէ, անբարոյականների գործը եւ կամ անբարոյականությունը ներողություն։ Ես ասում եմ քաղաքականությունը այն ժամանակ անբարոյականություն, երբ անբարոյական մարդիկ են լծված։ Բայց մեր երկրում քաղաքականություն չկա, որպես այդպիսին, գոյություն չունի։ Չկա, ուզում են իրենց պատառոտեն, ինչ ուզում են անեն, չկա։ Մեր երկրում կա պարզապես պայքար ինքնության համար եւ հարձակում ինքնության վրա, վերջ։ Մյուս հոգևոր հայրերին ինչու կալանավորեցին։ Ես նկատի ունեի դուք շարժում էիք առաջնորդում։ Ինչու կալանավորեցին, որովհետեւ ամեն մեկը իր ձևով, իր հեղինակությամբ, իր ազդեցությամբ, իր խոսքով, իր կարողություններով հնարավոր էր ազդեցություն ունել այս ամբողջ գործընթացների վրա։ Կալանավորեցին ուղիղ 1 տարի առաջ ընտրություններից, որպեսզի անհաճո, այսպես ասած, իրենց համար անհաճո երևույթներից խուսափեն։ Միքայել Սրբազանին կտրականապես արգելել էին խոսել, օրինակ, զրկել էին խոսել իրան։ Արշակ Սրբազանին, որպեսզի կարողանան, այսպես ասած, ալիբի ունենալ հարձակվելու մայրաթորի վրա, մայր տաճարի վեհապարի վրա, այդ ձևով փորձեցին, որպեսզի նաև կարողանան թուլացնել այդտեղ եւ այսինքն բազմաթիվ խնդիրներով փորձեցին հարցերը լուծել։ Սամվել Կարապետյանին կալանավորեցին եկեղեցուն աջակցելու համար Սրբազան։ Այսինքն միայն այն, որ ասաց ես եկեղեցու կողքին եմ։ Եթե մեր երկրում քաղաքականություն լիներ, չէին կալանավորի։ Այսինքն եթե քաղաքական մտքով լիներ ամեն ինչ, իրավական, քաղաքական եւ այլն, ինչ պիտի կալանավորեին մարդուն։ Զուտ 2 բառի համար չկա ուրեմն, չէ՞։ Այդ պատճառով էլ ինչ ուզում անում են կամ փորձում են ինչ ուզում են անել, որը չի ստացվելու ի վերջո։ Տեսեք, հիմա գամ մյուս խոսքին, որքան մարդ իրեն կալանավորեն, քաղաքական, հոգևոր գործիչներ, հասարակական գործիչներ, որքան շատ կալանավորեն, այնքան մոտեցնելու են ազատության օրը, այնքան տարածք են բացում ազատության համար։ Թող կալանավորեն։ Սրբազան եւ վերջում ամփոփենք Սրբազան շարժմանը անդրադառնալով վերջերս անընդհատ նաեւ ես նկատում եմ իմ գործընկերներն էլ ուզում են ձեզ այդ հարցերը ուղղել Սրբազան շարժման հետ կապված, հիմա ես օգտվեմ հնարավորությունից։ Դուք վերջերս ասել էիք, որ սխալվեցիք եւ շտապեցիք։ Շտապեցի եւ սխալվեցի։ Հա, այսինքն սխալը շտապելն էր։ Շտապեցի եւ սխալվեցի, այո։ Ինչ հարցում եք սխալվել, եթե փորձենք ավելի բացենք։ Եվ որ պահներ ճիշտ, ինչու եք դուք համարում, որ հենց այդ պահը դուք շտապել եք։ Չէ, այդ պահին շտապեցի, այո։ Ես էլի եմ ասել բազմաթիվ առիթներով, որ այն նախնական ծրագիրը, որ մեր մտքում կար, ես իրավիճակը գնահատեցի, որ դա միգուցե չգործի։ Այն ինչ որ մենք նախապես ունեինք, հիմա չեմ ասելու ինչ, բնականաբար։ Ժամանակը կգա, միգուցե այդ ծրագիրը գործի։ Երբ հրապարակ էինք մտնում, ես զգացի, որ կամ գնահատեցի, ոչ թե զգալով, որ եթե այդ օրակարգը ես ներկայացնեմ, այն ինչ որ մեր ծրագիրն է քայլ առ քայլ, միգուցե չհաջողենք, որովհետև այստեղ հավաքված ժողովրդի պահանջը բոլորովին այլ բան էր։ Այսինքն մեր մտածած օրակարգը ծրագրած եւ հրապարակում գտնվող ժողովուրդը տարբեր էին իրար։ Ինչ է ժողովուրդն ուզում։ Ժողովուրդը Այն ինչ որ ասացիք։ Այո, վարքյանական իշխանափոխություն։ Որ հրաժարականի պահանջ ներկայացրիք Նիկոլ Փաշինյանը։ Այո, հրաժարականի պահանջի խոսույթ եմ ասել, չեմ ասել 2 ժամից գաս ու հրաժարվես, ասել եմ խոսելու հրաժարականի պայմանների մասին։ Հազար ձև են ներկայացնում, ասում են տուն ուղարկել, ես ոչ մեկին տուն չեմ էլ ուղարկել խորքում։ Հա, ասում են մարդիկ պատրաստ էին ավելի կտրուկ գործողությունների երկարատև պայքարի դուք ուղարկեցիք տուն։ Երկարատև պայքար է եղել, Սրբազան պայքարը տևել է 45 օր մինչև հունիս 12-ը, եթե ոչ ավելի,
մարտի 18-ից մինչև հունիս 12, ավելի է, չէ, 45 օրից։ Եվ ամբողջ ամառվա շրջանին, եւ ամբողջ աշնան ու ձմեռվա շրջանին, ամբողջ 24 թիվը, դեռ 25 թիվը եկավ կես մնաց ուղակի։ Գնացել է այդ շարժումը, նվազել է, այո։ Ավելի այլ կառուցողական, այլ կազմակերպչական փուլ ենք մտել, քան թե պայքարի այն կերպը, տիպը, որ առաջին օրերին կար։ Եվ ես կարծում եմ, որ մենք կհաջողեինք, եթե այս չարաբաստիկ ձերբակալությունները չլինեին։ Իրենք լավ գիտեին, թե ինչ էր տեղի ունենալու։ Այդ օրը, որ ձեզ ասում են տուն ուղարկեցիք մարդկանց։ Ես տուն չեմ ուղարկել, ասում եմ ժողովուրդ ջան, ես մնում եմ հրապարակում, ովքեր են մնալու։ Մնացեք ովքեր ուզում եք։ Ես մնում եմ հրապարակում։ Ասում եմ, շտապեցի, զգացողության իմաստով տարբեր էին մեր օրակարգ եւ ժողովուրդ։ Ես այդպես գնահատել եմ։ Ճիշտ եմ գնահատել, սխալ եմ գնահատել։ Միգուցե։ Հիմա չեք ասի իրականում ինչ պլան ունեիք ծրագիր։ Բա որ առաջիկային նորից կիրառելու լինենք։ Շատ լավ։ Սրբազան, նաև ասում են, ինչու Սրբազանը հենց ինքն իրեն առաջարկեց որպես վարչապետի թեկնածու։ Ես ինձ չեմ առաջարկել, սիրելի Անահիտ։ Ես միշտ ասել եմ, սկզբունքով ինձ համար անընդունելի է, որ փողոցից մարդը գնա դառնա վարչապետ կամ ինչ-որ իշխանավոր։ Երկրորդ, ես ավելի բարձր կոչում ունեմ, քան այդ վարչապետի կոչումն է կամ աթոռը կամ պաշտոնը։ Միանշանակ։ Եղավ։ Հետևաբար ես ինքս ինձ չեմ առաջարկել։ Կուսակցությունները առաջարկել են կարծեմ մայիսի 16-ներ, 18-ներ, չեմ հիշում օրը։ Բոլոր կուսակցությունները ես ասել եմ դադար հիմա։ Հիմա դրա մասին թեմա չկա վարչապետի թեկնածուի, շատ լավ է, ուզում էին հայտարարություն անել իրենք բոլորը, մենք կասեցրել ենք, կանգնեցրել ենք։ Եվ մինչև մայիս 26-ը ժամանակ ենք տվել, որովհետև ես իրոք փնտրտուքի մեջ էի։ Եվ ես միշտ ասել եմ, ես կարող եմ ժողովրդին հասցնել, ովքեր որ իմ շուրջը եղել են, խնդրում եմ թող բարձրաձայնեն։ Ոչ միայն շուրջս, հրապարակային եմ ասել։ Ես մինչև դուռը կարող եմ հասցնել, կարող եմ, հիմա էլ կարող եմ, բայց ես բանալին չեմ, բանալին ձեզանից մեկն է, բանալին քաղաքական գործիչներից մեկն է, ես չեմ այդ բանալը, ես այնպիսի մարդկանց եմ առաջարկել, որ իմ անունները տամ դուք կապշեք ուղակի, բայց չեմ ուզում, մարդկանց չարժե ավելորդ տեղը։ Եվ մերժել են Սրբազան, եթե անունները չենք տալիս։ Դե եթե ես վերջի օրով ասել եմ, համաձայնվել եմ, ոչ թե ասել եմ, համաձայնվել եմ այն առաջարկի հետ, որ կուսակցությունները արել են, նկատի ունեք ձեր թեկնածության։ Ուրեմն այլ հնարավորություն չի եղել։ Եվ ես պատասխանատվություն եմ կրել այդ ժողովրդի համար, ինչու՞, որովհետև ես չէի կարող գալ հրապարակ կանգնել, ասել դե ժողովուրդ, հիմա մարդ չկա, գնացինք, վերջացավ։ Չստացվեց։ Ասենք դուք պատկերացնում եք այդպիսի բան։ Անհնար է դա։ Հետո ասում են ժողովրդին ժողովուրդը հավաքվեց, ինքը եկավ ցրեց։ Ժողովրդին ես եմ հավաքել։ Մեծավ մասամբ։ Այո, բոլոր քաղաքական ուժերը պատիվ իրենց մասնակցել են ամբողջ process-ին, ովքեր որ մասնակցել են իհարկե, ովքեր նկարվելու համար չեն եղել միայն, ասենք մի 5 րոպե անոց, որ հետո ցույց տան, որ մասնակցել են, իրապես լծվել են, մասնակցել են։ Պատիվ բոլորին։ Բայց ի վերջո մեր ծավալացներ, չէ՞ դա։ Այսինքն մենք չէինք անցնում հրապարակով, տեսանք ժողովուրդ էր հավաքված, հանկարծ որոշեցի բեմ բարձրանալ, ասել գնացեք տուն։ Կներեք, որ զավեշտի են վերածում, բայց դա է։ Դա ամոթ է ուղղակի։ Ես ընդհանրապես չեմ սիրում մեր մասին, իմ մասին խոսել, բան եւ այլն, որովհետեւ սխալ է դա։ Ես կարծում եմ, որ այդպես չի կարելի։ Բայց նաեւ ցավ եմ զգում սրտում, որ մարդիկ այդքան տհաս են։ Նաև ասում են, որ քանի որ Սրբազան հայրը, դե ես հավաքագրել եմ այն քննադատությունները, որոնք այդ օրերին հնչում եք, ինչպես դուք ասացիք, հեշտ են քննադատում։ Ընդհուպ մինչև մասնագետներ, այսպես վերլուծական համայնք, ասում էին Սրբազան հայրը, քանի որ քաղաքական գործիչ չէ,
նա սխալ խորհուրդներ լսեց։ Ձեզ այդ օրերին ով էր խորհուրդ տալիս Սրբազան։ Եղել է դեպք, որ ձեզ սխալ են ուղղորդել։ Նայեք, ես բոլորին եմ լսել։ Եթե այդ մարդիկ են երևի մեջ եղել, ովքեր ասում ենք մեր խորհուրդները Սրբազանը չէր գնում այդ ճանապարհով։ Հա, ո՞րն էր այդ ճանապարհը։ Դե իրենք ասում ով գիտեր, թող ինքն էլ գարաններ էլի։ Ես ամեն ինչով կաջակցեի։ Ում եմ արգելել։ Մեկը կարող է ասել, չի կարող։ Նայեք, ես եւ խորհուրդ, եւ խրատ, եւ քննադատություն լսող մարդ եմ, շատ համբերությամբ։ Բայց ի վերջո ես էլ վերլուծություն ունեմ, չէ՞։ Դուք պատկերացնում եք, որ 1000 հոգի խորհուրդ է տալիս մի հոգու։ Ով է որոշում կայացնելու, ով է կրելու դրա պատասխանատվությունը։ Այդ մեկ հոգին։ Այդ խորհուրդ տվողները պատասխանատվություն կրելու են։ Ոչ։ Չէ՞։ Ես չեմ մերժել ոչ մեկին։ Թղթերով հազարավոր էջերով գրություններ կային, որոնք ես պարտավոր էի նստել կարդալ, թե ինչ են գրել, որոնց 99%-ը դատարկաբանություն էին ասում, Ինչ որ գրել են, փոխանցել են ձեզ։ Հա, լավ են արել։ Հետո ես էլ պետք է պատասխանեի, ինչ պետք է անեի։ Քայլերը երբ պետք է անեիք, իրենք տեսնեին, որ դուք արձագանքել եք։ Երբ որ 1000 թուղթ կա, 1000 էջանոց, չեք տեսել ինչ հսկայածավալ թղթեր են անել մեր տնից։ 1000 հոգի 1000 խորհուրդ տվի, հիմա որ մեկը պետք է անեն։ Ու խանգարեց ձեր գործին երևի։ Չի խանգարել, բացարձակ ես մարդ եմ, որը փորձառությամբ 30 տարի ժողովրդի մեջ ծառայությամբ եմ անցել։ Ինչ որ մի օրից մյուս օրը չեմ եկել, չեմ հավակնել ասելու փորձագիր, սենյակում նստած չեմ ապրել, տաղավարներում այսպես կոչված չեմ գործել։ Ես փողոցում եմ եղել, հրապարակներում եմ եղել, գյուղերում, խրամատներում, շեներում, ամեն տեղ եմ եղել։ Սխալ, ճիշտ, մեղքով, անմեղ եղել եմ, չէ՞։ Ապրել եմ այդ բոլորը, ժողովրդի ապրումը, տխրությունը, ցավը, ուրախությունը ինձանով եմ անցկացրել, չէ՞ միշտ։ Չեմ ծառայել, որտեղից եմ եկել ես, չէ՞։ Բայց ծառայությունը արժեք չունի, ոչ մի ձևով նշանակություն չունի իմ փորձառության, գիտելիքի, գիտակցության, վերլուծության, գնահատականի, չէ՞։ Ասենք մեկը գնացել 4 տարի մի տեղ սովորել, դարձել է փորձագետ իր կարծիքով, ավելին է արել, քան որևէ հոգևորական, որ 30 տարի գիշեր-ցերեկ ծառայության մեջ է եղել։ Այդպես է։ Իհարկե ոչ, Սրբազան։ Ինչ ասեմ։ Այսինքն կեղծ են այն պնդումները, որ ձեզ քաղաքական ուժերն են սխալ ուղղորդել։ Ոչ, ինձ քաղաքական ուժերը սխալ չեն ուղղորդել։ Ինձ ուղղորդողել չի կարող լինել։ Իմ կյանքում բոլոր վիճակներում որոշումները ես եմ կայացնում։ Ես եւ դրանց համար էլ կրում եմ պատասխանատվությունը։ Չեմ խուսափում դրանից։ Սխալը ասում եմ, սխալ եմ արել, ճիշտն էլ ասում եմ, ճիշտ եմ արել։ Չեմ էլ վախենում մեղքս ընդունելուց։ Չեմ վախենում, ինչու՞ պիտի վախենամ, եթե ես որոշում եմ կայացրել, սխալվել եմ կամ մեղք եմ գործել։ Հիմա ինձ համար շատ հեշտ է, գիտեք, ասել քաղաքական ուժերը սխալ ուղղորդումներ արեցին, ես էլ դե։ Բա իմ առաջնորդությունը ուր էր այդ դեպքում։ Եթե մյուսները պիտի ինձ ուղղորդեն, հետո ես իրենց մեղադրեմ, իմ առաջնորդությունը որտեղ է այդտեղ։ Ես ինչ արժեք ունեմ, ոչ մի արժեք չունեմ։ Այս խաբեբաների նման։ Սրանք տեսնում եք, չէ՞։ Մի օր մի բան, մյուսի օր մի բան, ասում է սա է մեղավոր, նա է մեղավոր, նա է մեղավոր, նա է մեղավոր։ Իրենք չկան այդ բոլորի մեջ, բայց ես չեմ կարող խուսափել։ Եթե ես ելի եմ ասում, որոշում չկայացնեմ ու պատասխանատվություն չկրեմ, բա առաջնորդությունը ո՞րն է դա։ Ո՞րն է։ Հիսուս ինքը երբ որ վճռում էր, որոշում էր կայացնում, պատասխանատվությամբ էլ առաջ էր գնում։ Եվ գնաց մինչև խաչ, ունայնացրեց իրեն, ունայնացրեց, կրեց այդ ամբողջ պատասխանատվությունը մարդու համար։ Ինքը որոշում կայացրեց եւ գնաց։ Չասեց, որ դե լավ դուք եկեք արջևը գնացեք, մյուսը լավ դուք եկեք խաչ բարձրացեք։ Չարեց այդպես։ Բայց ինքը չի արել, մենք ով ենք։ Մենք ինչ ենք այդ պատկերի առջև, ոչ մի բան ենք։ Ինչպես կարող ենք խուսափել։ Այո, ինձ համար ցավը, որ մենք չենք հաջողել քաղաքական իմաստով։ Շատ ցավը։
Եվ ես այդ հնարավորությունը տեսել եմ եւ այո, 1, 2, 3 առիթներով մի փոքր սխալվելու, ելի եմ ասում, մի փոքր շտապելու պատճառ, շատ չնչին, րոպեական ու վայրկյանական, այո, հնարավորությունը քաղաքական լուծման, նորից եմ կրկնում, բաց ենք թողել, բայց քաղաքակրթական, այո, հաջողություն ենք ունեցել, այո, այսօր դաշտում հազարավոր թեզեր կան, որ քաղաքական գործիչներ ու կուսակցություններ խոսում են, որոնք մեր արծարծած թեզերն են ու գաղափարներն, օրինակ հաշտության օրինակը, որ մարդիկ չեն էլ հասկանում տարբերությունը հաշտության եւ համերաշխության։ Համերաշխ կարող ես լինել նաեւ ստի հետ, բայց հաշտ չես կարող լինել։ Սրբազան, եւ վերջին հարցս ու ավարտում ենք մեր հարցազրույցը, որովհետեւ բավական երկար խոսեցինք։ Ինձ ձեր կարծիքն է հետաքրքիր այն օրվա հետ կապված, ես հույս ունեմ, որ հնարավորություն կլինի նաեւ Միքայել Սրբազանին այդ հարցը կուղեմ։ Այն օրվա հետ կապված, երբ Միքայել Սրբազանին ձերբակալեցին, հետո տարան կալանքի, այդ օրը եղավ առաջարկ անելու Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց մեկնարկի եւ որ վարչապետի տեխնացուն լինի Միքայել Սրբազանը եւ քաղաքական գործիչները, եթե չեմ սխալվում, դա առաջարկությունը Էդմոն Մարուքյանինն էր, պնդումն այն էր, որ հենց այդ պահին ժողովրդի ցասումը ուժեղ է, որովհետեւ Սրբազան հորը եկել էին Մայրաթորից տանում էին ձերբակալության, որ հնարավոր է գեներացնել շարժում, ճնշում գործադրել խորհրդանի վրա եւ վարչապետի տեխնացուն կլինի Միքայել Սրբազանը։ Հետո մենք տեսանք գրությունը, որտեղ նա մերժել էր։ Դա լավ հնարավորություն էր եւ ինչպես է գնահատում նրա քայլը։ Եթե Անահիտ ջան հիշում եք, ես արդեն 2 օրեր կալանավայրում եմ բանտում փակված։ Ես նույնիսկ տեղեկություն սահմանափակ չգիտեի ինչ էր տեղի ունենում։ Մինչև Միքայել Սրբազանի գալը։ Ես բոլոր դեպքերում, բոլոր առումներով, նաև այս պարագային հաշվի առնելով Միքայել Սրբազանի անձը, բոլոր տարբերակներով համարում եմ, որ պետք է արված լինի։ Այսինքն բոլոր քայլերը եւ հնարավորությունը պետք է օգտագործված լինեին։ Պետք է համաձայնվեր, այսինքն լինեին եւ լինեին։ Դա իր խնդիրն է, իր անձնական որոշումն է բնականաբար։ Ես խոսել ենք մենք այդ մասին։ Ինքը իր արգումենտներն է ասել, ես էլ իմ արգումենտները չեմ համաձայնվել։ Անկեղծ չեմ համաձայնվել։ Եվ բայց ի վերջո ինքն է որոշել։ Հիմա պետք է համաձայնվելը չես կարող ասել պետք է համաձայնվել։ Ես իմ մոտեցումներն եմ ունեցել եւ խնդրել եմ իրեն հիմա առաջի անգամ եմ ասում, որ համաձայնվի այդ որոշմանը եւ թեպետ կալանավայրում էր գտնվում, բայց Սրբազանն էլ իր մտածումներն ու որոշումներն ունի, բայց հարգանքի արժանի են, չէ՞, կյանքի իրավունք ունեն, մենք չենք կարող պարտադրել ասել, որ նորից կային շահարկումներ, որ էլի Սրբազան հորը սխալ են ուղղորդել, այսինքն նրան ուղղորդել են, որ հրաժարվի։ Ինչ ուղղորդել հրաժարվել, ինչ չուղղորդել։ Այսինքն մենք ընդհանրապես վերլուծելու հնարավորություն, գիտակցություն չունենք։ Միքայել Սրբազանին ով պիտի ուղղորդի, չի կարող ինքը գնահատել, վերլուծել, ինքն իրենով անցկացնել։ Այդպես որ ասում են, դա շատ վիրավորական է։ Ով որ ասում է դա, չափազանց վիրավորական է։ Նշանակում է մենք ոչ մի գնահատելու կարողություն չունենք, սպասում ենք, որ մեզ այսպես ուղղորդեն, թե այնպես ուղղորդեն։ Ո՞նց կլինի այդպես։ Ասողներին շատ ականջ մի դրեք։ Չէ, հնչեցնում եմ ես այդ քննադատությունները։ Հա, այդ քննադատություններ չեն, դրանք ուղղակի չգիտեմ ինչ են։ Երկար չեն մտածում մարդիկ, որ հենց նույնը ասածը, սա վիրավորական չի, վիրավորական է։ Դե Միքայել Սրբազանին ճանաչելով ոչ միայն Միքայել Սրբազանին, առավել եւս իր պարագային։ Հիմա քիչ առաջ ասում ինձ էլ են ուղղորդել իրեն, այսինքն այս հոգեվորականները, ովքեր որ կան, մենակ ուղղորդվում են, իրեն գնահատել, վերլուծել, հասկանալ, ի վերջո պատկերացնել, համապատասխանեն թե ոչ։ Չունեն։ Մեզ ուղղորդող չկա։ Չի էլ կարող լինել։ Մի առաջնորդ կա, մեր Տեր Աստվածը։ Սրբազան, ամփոփենք զրույցը, շատ կարճ։ Ինչ ունեք ասելու, որ չխոսեցինք։ Կարծում եմ ամեն ինչի մասին խոսեցինք, բայց ուզում եմ ասել ժողովուրդ ջան, շատ սիրելի ժողովուրդ, սկսած մեր այս քաղաքական գործիչներ, հասարակական, ովքեր որ այսօր պայքարի ակտիվ ընթացքում են գտնվում, որքան որ ակտիվ են։ Եվ ընդհանրապես ժողովրդին եմ ասում, դուք հաղթել եք։
եւ շարունակելու եք հաղթել։ Մի վախեցեք ոչ մի բանից։ Ինչպես միշտ ասել եմ, մի վախեցեք, մեր Տերը ասում է, այլ միայն հավատացեք եւ հարցադրեք, անհրաժեշտ է մեր երկրի ազատագրումը, թե ոչ։ Եթե հարցնեք, հնարավոր էլ կլինի։ Սրբազան հայր, ես շատ շնորհակալ եմ ձեզ այս հնարավորության համար, սա իսկապես ինձ համար մեծ հնարություն եւ մեծ պատիվ էր, Աստված օգնական։ Աստված պահապան, Անահիտ ջան, շատ ավորտնվեք դուք էլ, երկար ժամանակ չենք տեսնել։ Այո, եւ շատ ուրախ եմ հնարավորության համար։ Փոխադարձ։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Բագրատ arczepiskopos Գալստանյանի հետ, մենք կհանդիպենք, լավ եղեք։